Սյունիքի ու Ժանիս բնակավայրն է։ Սահմանակից գյուղում բազմաթիվ փակ դռների կողքին բաց դուռ ենք նկատում։ Տանտիրոջ Սևիկ Մուսայելյանի հետ էլ զրուցում ենք գյուղի հոգսերի ու առօրյայի մասին։ Ձմեռվա սեզոնի ընդամենը 12-13 հիմնական ապրող այդքան դուռ է։ Ես ինչ եք անում։ Ծանծամիտ եք մաքրում եք չորացնելու։ Չորացնում ձմեռվա համար։ Բա այսքանը ինչ եք անում։ Դուք մենակ եք ապրում։ Երեխեք ունեմ, Երևանի գծի տակ այնք աշխատում։ Հա, գազելակշում, թե տաքսի, տաքսիա։ Բազմաթիվ ոլորապտույտ ճանապարհներ հաղթահարած մեր նկարահանող խումբը վայելում է հյուրընկալ Սյունեցու ձեռքով պատրաստված սուրճը և տեղեկանում, որ ջրի խնդիր ունեն, երբեմն մեկ բաժակ սուրճի համար գյուղամեջ են հասնում, ջուր բերելու, ինչպես տանտիրուհին ասաց, մեր բախտից էր, ջուր ունեին։ Հիմա այս անձրևներին գալիս է, բայց ես խմելու է։ Հա, բախտից ջուրը։ Բանը մեկ է լիբերկը կալակում, ամեն ինչի կալակում եմ, ով եմ կաշում։ Իսկ ողին ինչից եք թորում։ Չորնասիլի լորդան գուլի, թութից։ Ուժանիսում կյանքը դժվարացել է, գյուղում գազ չկա, որոքման ու խմելու ջուրը խնդիր է, ցանքատարածություններն ու արոտները ադրբեջանական դիրքերի դիտարկման ներքո են, ինչի պատճառով էլ հողերն անմշակ են մնում, արոտ չլինելու պատճառով կրճատվում են անասունների գլխաքանակը։ Ես արդեն հեսա 70 տարեկան եմ դառնում, ես 70 տարվա մեջ մեր գյուղում էսպսի բան չէի տեսել, որ մի բաժակ սուրճի համար էլ պիտի հեսա գնա գյուղամիջում, բանկա, աղբյուր կա, այդ աղբյուրից պիտի գնաս մի ջուր բերես, որ բաժակ սուրճ տնես։ Սամիցները լավ աճել են։ Դե հիմա որ անձրևային է, դրա համար սամիտ շուտ է լինում։ Գյուղի բնակչության մեծամասնությունը տարեցներ են, երիտասարդները գնացել են մարզ կենտրոն, այնտեղ աշխատանք կա, գյուղ են վերադառնում միայն հանգստյան օրերին։ Թուրքայինի ընտեղ է, տեղից երևում է։ Երիտասարդներն էլ աշխատանք չկա, դպրոց չկա, մանկապարտեզ չկա, գանես է հեռու տարածքում։ Ուժանիսի անթիվ խնդիրների կողքին մի լուսավոր կետ կա, այստեղ թեև սահմանափակ չափով, բայց անվճար են օգտվում էլեկտրաէներգիայից, գյուղում նաև անվճար արևային ջրատաքացուցիչներ են տեղադրել։ Դրել են բոլորի համար, ուզում է մնողնի, մնող չենի, բոլոր տանիքների կա, բայց ում է պետք, որ ջուր չկա, ոչ մեկը չի օգտագործ ջրի պատճառով։ Իսկ կան տներ, որ ընդհանրապես չեն գալիս այդ տներում ապրեն, բայց ջրատաքացուցիչները դրված են։ Հա, հա։ Դե դա Կարմիր Խաչի բանով են դրել, թե ինչ, ես չգիտեմ, էլի ծրագիր էր։ Ուժանիսը ժամանակին շատ աշխույժ գյուղ է եղել, կարոտով հիշում է Սևիկ Մուսայելյանը։ Մանուկների ճիչերը լսվում էին բոլոր բակերից, պատմում է տարեցքին ու առիթը բաց չթողնելով բարձրաձայնում իրեն հուզող խնդիրը։ Մի ցավոտ հարց ունեմ ես։ Այդ հողը հիմա անմիջապես հենց կպելա Թուրքին, այդ հողի համար 20 թվին պատերազմա եղել, իմ տղան էլ ավտոմատը վերցրել, այդ հողի համար պայքարել են, 20 թվին այդ հողի վարձը չի տվել, 21 թվին խոտը պահելա, որպես չի կարողացել վարի, պահելա, որ խոտը հնձի, ոչ մի մեխանիզատոր չի գնացել, ասելա վախենում եք գնաք։ Պաստորեն իմ ես կան ասելս ինչա, որ իմ տղան այդ հողի համար Թուրքի դեմ պայքարելա և ասելա, որ ես այդ հողը չեմ տալում, ես այդ հողը պիտի մշակեմ, հիմա չի կարողանում մշակեմ, իրեն վրա ակտա եկել, որ դու պիտի այդ հողի վարձը տաս, բա գյուղացուն ասում եք, գյուղում մնացեք։ Ձեր ցանկությունը գյուղի հետ կապված ի՞նչն է ամենաշատը։ Ամենաշատը գյուղը շենանա, խաղաղություն լինի, երիտասարդները հետ գան, ամենքը իրեն տունը շենացնի։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Հաջող, ապրեք, ձեզ էլ հաջողություն, ձեզ էլ առողջություն, որ կարողանաք մեկ-մեկ գոնե այս հետ անկյունների, էս էսի մը կորած մոլորված գյուղերի տեղը գոնե մեկը իմանա էլի։